Հարգելի հեռուստատեսողներ, Սպիտակում աննախադեպ ակտիվությամբ շարունակվում են քաղաքապետի ընտրությունները։ Ես հիշեցնեմ, Սպիտակի քաղաքապետի պաշտոնի համար պայքարում է երկու թեկնածու՝ Վանիկ Ասատրյան և Գագիկ Սահակյան, նրանցից մեկը գործող քաղաքապետը, մեկը զբաղեցնում է Լոռուփող մարզպետի պաշտոնը, և այս պայդրությամբ, ինչպես տեղեկանում են 29-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովից, ավելի քան 7000 քաղաքացի կատարել է իր քաղաքացիական պարտքը, դա նախադեպ ակտիվություն է համարվում նախորդ ընտրությունների հետ, ինչպես քաղաքապետի, այնպես էլ հանրաքվե կամ մեկ այլ ընտրություն։ Մենք այս պահին գտնվում ենք 29.3 ընտրատեղամասում, որտեղ ընտրելու իրավունք ունի 1627 քաղաքացի, 800-ից ավելի քաղաքացի արդեն կատարել է իր քաղաքացիական պարտքը։ Եվ հիմա պետք է զրուցեմ արդեն ընտրատեղամասի ղեկավարի հետ, ով մեզ կպատմի, թե ինչ է կատարվել վաղ առավոտից։ Լսում ենք ձեզ, նախ ներկայացեք, հետո արդյոք խնդիրներ եղել են։ Թիվ 29-րդ կոտորակ երրորդ ընտրատարածքն է, որը հանձնաժողովի նախագահ Մաթոսյան հրամայից ես եմ այս պահի դրությամբ, էլի եթե չի փոխվում, ընտրությունը առավոտը ժամի 8-ին կայացել է իրեն ժամանակին, այս պահի դրությամբ ակտիվ մասնակցել են շուրջ 800-ից ավել ընտրողներ, որը համեմատած նախկին ընտրությունների համար ակտիվ մասնակցություն է, և ոչ մի միջադեպ չի արձանագրվել, երկու կողմերի վստահված անձինք, լրագրողներ և դիտորդներ մասնակցում են, ոչ մի բողոքարկում չի եղել, ընտրողների կողմից եկել են մարդիկ, իրենց քաղաքացիական պարտքը կատարել են, և շնորհակալություն ենք հայտնում բոլոր ընտրողներից, որոնք նորմալ իրենց քաղաքացիական պարտքը կատարել են։ Մենք ասելու ոչինչ չկա, ունենք երկու թեկնածու, երկուսն էլ մեր սպիտակից են, Ասատրյան Վանիկ և Սահակյան Գագիկ։ Ով որ կընտրվի, մեր քաղաքացիները ում որ ձայնը կտան, կշնհավորենք, և ասել ուրիշ ոչ մի բան չունի։ Շնորհակալություն։ Եվ ինչպես արդեն նշեցի, այստեղ աշխատում են վստահված անձինք, նրանցից մեկը հրաժարվեց հարցազրույցից, նշելով, որ ոչինչ չի կարող ասել, միայն նշեց, որ իր տեսանկյունից խախտումներ չեն եղել, և ևս մեկ թեկնածուի վստահված անձի հետ արդեն պետք է զրուցենք։ Խնդրում եմ ներկայացեք անուն ազգանունը, բայց որպեսզի կողմնապահություն չանենք, դուք մեկ ասի, ում վստահված անձն եք, պարզապես խնդիրներ նկատել եք, թե ոչ։ Կարին Էլամբարյան, Գագիկ Սահակյանի վստահված անձն եմ, ընտրությունները ընթանում են շատ նորմալ, այս պահի դրությամբ ոչ մի խախտում, ոչ մի խոսակություն, ոչ մի բան չի եղել, շատ նորմալ է։ Ավելացնելու որևէ բան։ Սենց որ վերջացնենք մինչև 8-ը, շատ լավ է, մինչև ժամի 8:00-ի դրությամբ։ Շատ բարի, շնորհակալություն։ Այս տեղամասում իրենց աշխատանքն են կատարում նաև դիտորդներ, որոնց հետ անպայման զրույց կունենանք, բայց մինչ այդ ես առաջարկում եմ դիտել մի տեսանյութ մեր այսպես նկարահանումների ընթացքում, փորձենք սպիտակցիներից պարզել, թե ինչ են ուզում փոխվի քաղաքում, ինչի օգտին են քվիարկում առհասարակ։ Դիտենք տեսանյութը և անմիջապես հետո կվերադառնանք այս ընտրատեղամաս։ Դե որ մարդն էլ ընտրվի, քաղաքը բարեկարգի, նորմալ, ոնց որ պետք է, նենց է ղեկավարի, անկախ նայց ով կընտրվի։ Ես խոսալու ոչինչ չունեմ, ընտրվողը պետք է մարդկային ժողովրդ հավարական լինի, ժողովրդի հետ ապրի, ընտրի անի այն, ինչ որ պետք է։ Քաղաքապետին մեր պարտականությունն է, որ ինքը ձեռնամուխ լինի, որ որը որ առաջ չի, շարունակությունը լինի։ Ոչ թե ամեն մի քաղաքապետ աշխատի իր օժարկապքի, իր խասյաթի վերաբերյալ, այդքան ունեմ ասելու։ Դե մեզ թվում է, որ կփոխվի ինչ-որ մի բան, էլի, տեսնենք, էլի, ունենք ակնկալիքներ, դրա համար էլ ընտրում ենք։ Շատ բարի, բայց մասնավորապես ինչ ենք ակնկալում։ Դե ուզում ենք, որ ասենք սեփական շենքերին, բանին մի քիչ ուշադրություն դարձնեն, մի քիչ բարելավի էլի սպիտակը։ Հարգելի հեռուստատեսողներ, 29.3 ընտրատեղամասից շարունակում ենք հեռարձակումը, ինչպես արդեն տեղեկացրինք, այստեղ 1627 ընտրողից 835-ը կատարել է իր քաղաքացիական պարտքը, և հիմա, ինչպես խոստացել ենք, պետք է զրուցենք դիտորդական առաքելություն իրականացնող անձի հետ։ Խնդրում եմ ներկայացրեք ձեր կազմակերպությունը, և արդյոք խնդիրներ եղել են վաղ առավոտից, թե ոչ։ Անուշիկ Արշակյան, ասպարես ԶԼՄ-ից եմ,
ասպարեզի կողմից առավոտից սկսել ընտրությունները եւ ոչ մի խախտում չենք նկատել, չի գրանցվել, ավելի ճիշտ չի ոչ նկատվել, ոչ գրանցվել եւ ընդանում է նորմալ։ Ընդանում է բուրըն ձևով, կարելի ասել։ Իսկ ակտիվությունը ձեր կարծիքով ինչով է պայմանավորված, այնուամենայնիվ նկատելի ակտիվություն, կարծես թե այստեղ ամասում եւս։ Ակտիվությունը երևի թե ժողովուրդ երևի ուզում են, որ իրենք իրենց ուզած մարդը ըլնի իրենց քաղաքապետը, դրա համար։ Շատ բարի, շնորհակալություն, ունեք ավելացնել որը։ Ոչինչ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ, ես տեղեկացնեմ նաև, որ Ֆորտնա հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունը աշխատում է հատուկ ռեժիմով, առաջիկայում եւս կունենանք թողարկումներ, որոնց ընթացքում կպատմենք ինչպես ընտրությունների ընթացքի, այնպես էլ արդյունքների մասին, այնպես որ մնացեք մեզ հետ, եւ տեղեկացնեմ նաև, որ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովից 29-րդ, մասնավորապես պարոն Մակասյանից ղեկավարից տեղեկանում ենք, որ մոտ 7000 քաղաքացի արդեն կատարել է իր քաղաքացիական պարտքը, ինչը աննախադեպ ակտիվություն է համարվում այս ժամի համար եւ առհասարակ ընտրություններում։ Մի քանի ընտրատեղամասում արդեն նշեցին, որ նման ակտիվություն չի եղել որևէ ընտրության ժամանակ, այնպես որ թեկուս այս տեսանկյունից աննախադեպ ընտրություններ, երկու թեկնածուով՝ Վանի Կասատրյան եւ Գագիկ Սահակյան, ինչպես նշեցին, նրանցից մեկը գործող քաղաքապետ, մյուսը լոռու փող մարզպետ։ Նրանք երկուսն էլ Հայաստանի Հանրապետական Կուսակցության անդամներ են, սակայն ինքնաառաջադրվել են, հարցին թե ինչու են ինքնաառաջադրվել, ոչ թե հանրապետականն է առաջադրել, պատասխանում են, որ հանրապետական կուսակցությունը հնարավորություն է տվել արդար պայքարելու միմյանց դեմ։ Որքանով է դա այդպես, մենք այս ընթացքում փորձում ենք պարզել եւ արդյունքները կարծում եմ տեսանելի կլինեն արդեն մեր վերջին թողարկումներում։ Այս թողարկման համար այսքանը, մնացեք մեզ հետ։